Բարև ձեզ, իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանին, շնորհակալ Տիկին Մկրտչյան հրավերն է տներու համար։ Տիկին Մկրտչյան, այս շաբաթ խորհրդանական կառավարության հետ հարց ու պատասխանը առանձնացավ նրանով, որ դուք արձանագրեցիք, որ Նիկոլ Փաշինյանը այս անգամ արտիստիզմով և պատասխանների տեխնիկայով ուղղակի զրոյական էր, հա՞։ Ինչ փոխվեց նրա հռետորաբանության մեջ և ինչու առաջվա արտիստիզմը այլևս չեք տեսնում։ Ուղղակի սպառվել են ստերի ազդեցության շրջանակները, որովհետև այն, որ սուտը և կեղծիքը այս իշխանությունների և մասնավորապես Նիկոլի կողմից իշխանության բռնազավթման միակ ու հիմնական գործիքն է եղել 2018 թվականին, այդ ամեն ինչը մեզ ուղեկցել է 44-օրյա դաժան պատերազմի ընթացքում, երբ իրականությունը լսելու, մոբիլիզացիա ապահովելու, բարեհոգեբանական և նյութատեխնիկական ապահովում իրականացնելու փոխարեն մենք որպես հասարակություն լսում էինք բացառապես ստեր, կեղծիքներ, ու այդ ստերն ու կեղծիքներ, ինչպես նշել եմ, արվում էր բարձր տեխնիկայով և արտիստիզմով։ Այլևս դրանք ազդեցություն չեն գործում ոչ ընդդիմադիրների վրա, ոչ մեր հասարակության վրա, ոչ մեր հանրության նկատմամբ, որևէ էմոցիաներ չեն առաջացնում, և այդ իսկ պատճառով ինձ մնում էր արձանագրել այն հանգամանքը, որ անիմաստ է այլևս հարցերին ինքը մոտենում ամբիոնին, որովհետև ես ընթերցում եմ, օրինակ, իմ հարցի մասին խոսեցիք, իմ հետ կապված կարող եմ մեջբերում անել, նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը պարզապես կարդացել եմ, և դրա փոխարեն հարց ուղղել առայն, թե ինչ է սա, եթե ոչ Հայաստանի Հանրապետության սուվերենության նվազեցում, ինչպես կարող է խոսք գնալ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում երրորդ պետության անվտանգային ծառայության ներկայության մասին, ինչ է Հայաստանի Հանրապետությունը անվտանգային ծառայություն չունի, Հայաստանի Հանրապետությունը չի կարողանում իր ճանապարհները վերահսկել, իր ճանապարհների կանոնակարգումը իրականացնել, իհարկե կարողանում է, հարցնային է, թե ինչ է խոստացել Նիկոլը, հարցնային է, թե ինչի տակ է ինքը ստորագրել, և հերթական սուտը լսելու համար մոտենալ ամբյոն ուղղակի իմաստ չունի, հետևաբար ինքը իմ հարցերից որոշներին անգամ չի էլ մոտեցել ամբյոնին, ես կարծում եմ դա իր կողմից շատ ավելի խոհեմ վարքագիծ էր, քան մոտենալ ու հերթական ստերն ասել։ Միջանցքի հարցը ի վերջո կա թե չկա, մենք այդպես էլ այս հարցի պատասխանը մինչև այսօր չունենք, հա, որովհետև իշխանությունը այն ամենայնիվ շարունակում է հերքել, Ադրբեջանը միանշանակ նշում է, որ ոչ միայն կա, այլև օր և ամսաթիվ է պահանջում Հայաստանյան իշխանություններից։ Խոսքը այստեղ Ադրբեջանի կամ այլ թշնամիների կողմից խոսույթի մասին չէ, խոսքը նրա մասին է, թե ինչ է ստորագրել նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանը։ Մենք բոլորս ուզում ենք դա հասկանալ, որտեղ մեր բոլորի սեղանին կադրված 9-րդ կետը, որը հստակ խոսում է հետևյալի մասին. Հայաստանի Հանրապետությունը պետք է երաշխավորի անվտանգի արտահայտությունը, քաղաքացիների տրանսպորտի և բեռների փոխադրումը Նախիջևանից դեպի Ադրբեջան։ Եվ այստեղով չի ավարտվում այդ 9-րդ կետը, այդ 9-րդ կետը ունի շարունակություն, շարունակությունը ասում է, որ այդ ճանապարհը, որը երաշխավորվում է Հայաստանի Հանրապետության կողմից, վերահսկվելու է ռուսական ՖՍԲ ծառայության կողմից։ Ինչ է սա նշանակում, մի ասեք միջանց, ասեք ինչ հոմանիշներ է պետք, այսինքն Նիկոլ Փաշինյանը հերթական բառախաղ անելու միջոցով փորձում է պարզապես էլի ստի այն իրականության մեջ մեզ պահել, որտեղ արդեն 3.5 տարի ապրում ենք։ Լավ, ինձ բացատրեք, ինչ է նշանակում Հայաստանի Հանրապետության տարածքում երաշխավորել Ադրբեջանի քաղաքացիների անխոչնդոտ մուտք ու ելքը այն ժամանակ, երբ Հայաստանի Հանրապետության տարածքից քաղաքացիներ են առևանգվում, անունը դնում են գերիներ, տանում խոշտանգում Բաքվի բանտերում, այստեղից էլ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է այլևս, որ գերիները հանցագործներ են։ Ավելին երեք հայտնի դարձավ, որ գերիներից 5-ը, հա, կալանավորվել են։ Ինչ ազդակ է սա Տիկին Մկրտչյան և ինչ է փորձում իշխանությունը սրանով լուծել, արդյոք այս պարտությունը փորձելու են գցել ի վերջո գերիների գրպանը։ Այս պարտությունը, այս իրականությունը, Հայաստանի կործանումը կարող է բոլորի բաժինը դառնալ, մեղքի բաժինը դառնալ, բացի Նիկոլ Փաշինյանից, որովհետև իրական մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, բայց քանի դեռ ինքը հիմա նստած է Հայաստանի Հանրապետության վարչապետի բռնազավթված աթոռին, ինքը որևէ կերպ չի թույլ տալու, որպեսզի իրականությունը բացահայտվի։ Ինձ համար այն բոլոր քրեական գործերը, պատերազմյան և հետպատերազմյան հանցագործությունները, ուզում եք նույնիսկ պատերազմից առաջ կատարված հանցագործությունները կամ դրանց կասկածները, որևէ իրավական օբյեկտիվության չափիչ չեն կարող ունենալ այնքան ժամանակ, քանի դեռ այդ ամեն ինչի գլխին կանգնած է Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ կարողանում հասկանալ, թե ամեն անգամ, երբ որ կառավարության հետ հարց ու պատասխանը տեղի ունենում, ինչի ամեն անգամ ընդդիմադիր պատգամավորների հարցերին ի պատասխան հնչում ոչ թե բովանդակային պատասխան, բովանդակային անդրադարձ այս կամ այն հարցին, միգուցե անհամաձայն
համաձայնության հիմնավորում այս կամ այն պնդմանը, այլ դրա փոխարեն հնչում է ուղղակի հետևել արտահայտությունը, քրեական այսինչ գործով տեղի ունենում ու սպատում է ամբողջ մի նախաքննական process, դրա մեջ դնելով տողատակերով ուղղակի եւ անուղղակի սպառնալիքներ հարցը հնչեցնողի հանդեպ, ուղղակի եւ անուղղակի սպառնալիքներ այն մարդկանց, ովքեր կարող են լսել այդ հարցի բովանդակությունը եւ ունենալ տեղեկատվություն եւ ցանկություն խոսելու այս կամ այն իրադարձության մասին, հետեւաբար կանխում առայն թե յուրաքանչյուրը որ կհիշեցնեք իմ առարկների մասին կդառնաք քրեական հանցագործության սուբյեկտներ։ Փաստորեն սրանով փորձեցին նաև լրացնել գերիների հարազատներին, ովքեր փորձում էին ակցիաներ անել Նիկոլայ Սիմոնյանի, հա, հայտարարակ հայտարարությունից հետո եւ հենց 3 տեղի ունեցավ այդ կալանավորման մասին հայտարարությունը։ Յուրաքանչյուր անգամ Նիկոլ Փաշինյանը մոտավորապես ասում է հետևել արտահայտությունը ու խոսքը ոչ միայն գերիների անհետ կորածներ, այլ ցանկացած հանրային խնդրի մասով է։ Եթե դուք կփորձեք հիշեցնել ձեր մասին, ապա ես ձեր մասին կհիշեցնեմ իրավապահներին։ Այս նախադասությունը այն առանցքային օղակն է, որով Նիկոլ Փաշինյանը այսօր պահում է իշխանությունը, որովհետև եթե մենք արդեն քննարկման առարկա ենք դարձրել այն հանգամանքը, որ գերիները ինչ պայմաններում, ինչպես են հանձնվել, այն պահին, երբ որ մենք վստահ լսել ենք, չէ՞, ինչպես այնք ասել, ես բանավոր պայմանավորվածություններով հետ քաշվելու հրաման եմ տվել։ Այդ ինչպես են հետ քաշում, այսինքն առանց կրակելու, ասած, որ ինքը բանավոր որևէ պայմանավորվածություն չունի։ Փառք Աստծո, այդ տեսանյութերը կան եւ բոլորը տարածել ենք այնտեղ այն տեսանյութերը, որտեղ ինքը հստակորեն ասում է, որ ես հետ քաշվելու նահանջի հրաման եմ տվել, հետ քաշվելու լրացիչ բախումներից խուսափելու համար, ինչը նշանակում է, որ դա կա չկրակելու հրաման, ինչը նշանակում է, որ եղել է չկրակելու հրաման։ Եվ յուրաքանչյուր անգամ, երբ մարդիկ փորձում են իրականությունը բացահայտել, բախվում են այդ խնդրին։ Արդյոք արժե իրականության համար, արդյոք արժե իրենց հարազատի իրավունքների համար առերեսվել Նիկոլա Հպատակ իրավապահների հետ։ Տեսեք, հիմնական կոզրը Նիկոլ Փաշինյանի մնացել է այն, որ բադուկ լինեիք, ինչ էիք անելու, հա, արդյոք չէիք գնալու սահմանագծման եւ սահմանազատման, չէիք բանակցելու, ի վերջո չէիք հանգելու այս պատերազմին, ինչ էիք անելու դուք, հա, հիմնականում երկու դաշինքներին ովում անընդհատ այս հարցը, թե գնացեք եւ հարցեք ձեր ղեկավարներին։ Գիտեք, Փառք Աստծո, երկու դաշինքների ղեկավարներն էլ հնարավորություն ունեցել են իրենց կառավարման տարիներին ցույց տալու, ապացուցելու, թե ինչ կանեն եւ ինչ են արել։ Իրենք արել են եւ թողել են երկու հայկական պետականություն, Արցախ եւ Հայաստան, իրենք թողել են անվտանգ երկրներ, իրենք թողել են ինքնիշխան պետականություններ եւ իրենք թողել են այնպիսի բանակցային ժառանգություն, որտեղ Ալիևը ասում էր, որ ինձ փակ դռների ետևում ստիպում են ճանաչել Արցախ և միջազգային հանրության ճնշումները իր վրա առել են։ Դա խոստովանություն է Ալիևի կողմից եւ հաստատ լավություն չի եղել Սերժ Սարգսյանին։ Դա եղել է Սերժ Սարգսյանի բանակցային հաջողությունների կապիտալիզացիայի մի ձևը։ Եվ այն ինչ որ ունենք այսօր, բացառապես Նիկոլ Փաշինյանի դավաճանության արդյունքն է, որովհետև երբ որ մենք ունենում ենք Սերժ Սարգսյանի պաշտոնավարության ժամանակ ունենում ենք Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգ, այսինքն հետաքննության մեխանիզմներ սահմանի ողջ երկայնքով, ինչը նշանակում է, որ գրեթե անհնարինության է հասնում այլևս սահմանային միջադեպերը, այլևս Ալևի կողմից սանձազերծված ագրեսիաները հասնում են, չասեմ զրոյականի, բայց մինիմալի, որովհետև արդեն կա միջազգային հետաքննական մեխանիզմներ։ Ու Նիկոլը մի օր գալիս հայտարարում է, որ ես այդ հայկական հարուստ ժառանգությունից հրաժարվում եմ, ինձ պետք չի։ Ես պետք է իմ բլոգնոթի մեջ նշումներ անեմ, թե ինձ ինչ ասաց Ալիևը վերելակի մեջ։ Սա ի՞նչ է, եթե ոչ դավաճանություն։ Այս մարդուն ասում ենք, որ հայկական ցեղասպանությունը մինչ օրս շարունակվում է Թուրքի եւ Թուրքի վարձկանների ձեռքով, ինքը ասում է, դե Ալիևը կիրթ է ու կառուցողական, այնպես հաճելի զրուցել ենք, ես իրենից եմ տեղեկացել բանակցային ժառանգության մասին։ Նիկոլ Փաշինյանն ասում է, փակնիստ արեք, բերենք այդ բանակցային գործընթացի փաստաթղթերը, դնեմ ձեր սեղանին եւ տեսեք իրականում ինչ է կատարվում։ Արդյոք փակ դռների ետևում որևէ պարզաբանում կարող է լինել և ինչպես եք դուք սրան վերաբերվում։ Դա հերթական սուտն է, որովհետև նվազագույնը երկու ընդդիմադիր խմբակցություններն արդեն երկու, եթե չեմ սխալվում, երկու անգամ առաջարկություն են արել քննարկումների, և նույնիսկ ֆորմատի ընտրության հարց չի բարձրացվել, քանի որ խորհրդի նիստում իրենք ունեն մեծամասնություն և իրենք են ընտրում ֆորմատը, և իրենք որոշել են, որ փակ նիստ պիտի լինի։ Երկուսի ժամանակ էլ ընդդիմադիր խմբակցությունների կողմից պահանջ, հրավեր, խնդրանք, ինչ ուզում եք ասեք, ձևակերպվել է Նիկոլ Փաշինյանի ազգային անվտանգության ծառայության
ներկայացան, տնօրինի ներկայացան, ԱԳՆ-ի ներկայացան եւ պաշտպանության նախարարի ներկայացան, որևէ մեկը չի ներկայացել, բացատրություններ չեն տվել, իրենք ցանկություն չունեն բացատրություններ տալու։ Իսկ Նիկոլ Փաշինյանի արտահայտությունները առած հարցու պատասխանի ժամանակ հերթական մանիպուլյացիան են, փորձելով էլի հանրության մի շերտին ասել, այ տեսեք, սենց առաջարկ արեցի, ես այնքան հանգիստ եմ, այնքան լավ եմ տիրապետում բանակցային պրոցեսին, ոչ մի դավադրական եւ դավաճանական հարցեր չկա իմ հետ կապված, դրա համար պատրաստ եմ։ Ինչը պիտի բերի դնի մեր առաջ Վիեննան ու Սանկտ Պետերբուրգը, մենք իրենից լավ գիտենք դա։ Պիտի մեր առաջ բերի դնի այն Արցախի կարգավիճակի հարցը, որին հասել էր Սերժ Սարգսյանը, մենք դա էլ լավ գիտենք։ Մեր առաջ պիտի բերի դնի Ալիևի այն հարցազրույցը, որտեղ ինքը խոստովանում է, որ իրեն ճնշում են, որպեսզի ինքը ճանաչի Արցախի անկախությունը, մենք դա էլ լավ գիտենք, մեզ պետք չի դրանք վերել։ Այս շաբաթն էլ, հա, քարորյան գլորեցին, այսպես ասած, ծեծ կրտուքով, Ալեն Սիմոնյանի շուրջ սկանդալով, մանիպուլատիվ ծեր նշած հայտարություններով ու էլի երկիրը, այսպես ասած, փրկելու հերանկարը չի երևում, հա, արտախորհրդանական ուժերն ասում են, բա էլ ինչի եք մնում խորհրդարանում, ի վերջո ո՞րն է դրա պատասխանը եւ ինչ պիտի անենք։ Քանի որ դուք անդրադարձաք արտախորհրդարանական ուժերին, ես այդպես համընդհանրական ձևակերպման կողմնակիցը չեմ, ասեմ ինչու, որովհետև արտախորհրդարանական ուժերը շատ բազմազան են, իրենց մեջ կան մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանի համար մինչ այս պահը աղոթում են, որովհետև իր իշխանության մեջ իրենց զգում են կոմֆորտ եւ հարմարավետ։ Այդ արտախորհրդարանական ուժերի մեջ կան մարդիկ, ում սուրճխմության արդյունքում Արցախի շուրջ իրավիճակից ելի շեղում տեղի ունեցավ, ու մենք դա շատ լավ հիշում ենք, հետեւաբար դրանց տարանջատումը շատ կարեւոր է, որպեսզի հասկանամ, որ արտախորհրդարանական ուժերի մասին է խոսքը, ու հստակ անկաշկանդ եւ անկեղծ գնահատականներ տամ իրենցից յուրաքանչյուրին։ Ինչ վերաբերվում է ինչ անելու մասով, առաջին հերթին, ինչպես ես շաբաթվա ընթացքում իմ հայտարարության մեջ նշեցի, Նիկոլի համար մեկ թշնամին իմ կարծիքով մեր հասարակության կողմից հետևողական ուշադրությունն է, որովհետև ինչ էր անում ինքը 2018 թվականին, չէ՞, ինքը պատրաստ էր ամեն տեսակի եւ յուրաքանչյուր բովանդակություն պարունակող սուտ ասել, Ռոբերտ Աբաջանի կեղծ պապիկին բեմ բարձացնելուց, օլիգարխների մասին հեքիաթներ պատմելուց, որ այ հիմա վերացնելու են ուտոպիստական Հայաստանում ենք ապրելու, այդ քրեական տարերին վերացնելուց, որ ինքը ոչ մի ընդհանուր կապ չունի այդ քրեական, չգիտեմ, կրիմինալ տարերի հետ, կարմիր գծեր արագաչափեր էլ դրանց չարադառնամ, եկավ եւ հասկացանք, որ քրեա օլիգարխներն ու կրիմինալը իր համար մեքենարանն են այս պետությունում, որովհետեւ այն խուլիգանությունը, այն ներողություն բառից համար բեսպրիդելը, որ ապահովում է Նիկոլը, եւ ինքը շատ լավ գիտի, թե ինչ է կատարվում Հայաստանում, ես այլևս չեմ կարողանում համամիտ լինել մարդկանց այն կարծիքների հետ, որ ինչ կատարվում է ներքևում, Նիկոլը չգիտի։ Սա հերթական ինքնախաբեությունն է, եւ մենք քանի դեռ հետևողական չենք, առայն որ այս ամեն ինչը անում է ինքը, եւ այս ամեն ինչի յետևում կանգնած է ուղղակիորեն ինքը իր ուղահայաց հրամայականներով, մենք այստեղ չենք կարող հաջողել։ Մենք պիտի առաջին հերթին լինենք այնքան հետևողական, որ կարողանանք, եւ ինչպես ենք բացահայտել այն հանգամանքը, որ այս մարդը ստում էր կարմիր գծերի ու արագաչափերի հետ կապված, ստում էր դրանց ծակումնաբանության հետ կապված, ստում էր դրանց եկամուտների մուտքագրման հետ կապված, ի վերջո ստում էր դրանց վերացնելու հետ կապված։ Մենք պիտի այս ամեն ինչը նաև պրոյեկտենք մնացած հարցերի մասով, եւ երբ այդ պրոյեկտման միասնականությունը, այսինքն հետևողական ուշադրությունը սրանց գնահատման մասով ունենանք, հավատացեք, իրենք շատ ավելի թույլ իշխանություն կունենան։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարելու, հա, այս բանաձևներ, արդյոք այսօր էլ ընդդիմության բանաձևը հետեւյալն է, ինչ է լինի, մենք մեզ ծեծված չենք համարելու, մենք արդեն խորհրդանում, չգիտեմ, որերորդ անգամ ենք, հա, նման, այսպես ասած, վիճաբանությունների, ծեծ կրտուքների ականատես լինում, եւ ինչպես է սրա լուծումը, եւ արդյոք վերադառնալու են, այսպես ասած, օրենսդրական աշխատանքի, թե ոչ։ Ես ձեզ անկեղծ ասեմ, այդ ծեծ կրտուքների կանխումը շատ հեշտ է, եթե մենք դառնանք այն ընդդիմությունը, որը որ դուր կգա Նիկոլին, ինչպեսին ինքը ունեցել է 7-րդ գումարման ազգային ժողովում, այդ ծեծ կրտուքները հերթական բեսպրեդելի դրսևորումն են Նիկոլի ԱԱԾ-ի, ՊՊՑ-ի ցույց տալու համար, որ մենք ինչ ուզենք ենել անելու ենք, ոնց ուզենք ենել անելու ենք, խաղի կանոնները սա է։ Հիմա եթե դուք մտածում եք, որ պիտի ես եւ իմ ընդդիմադիր գործընկերները սկսեն խաղալ իրենց կանոններով եւ իրենց գրաքննության շրջանակներում, այսինքն մենք տեսնենք այդ օրը Նիկոլը ինչ տրամադրությամբ է արտնացել եւ մեզ ինչ բարերի եւ բարապաշարի կամ թեմաների հնարավորություն ա տալիս խոսելու եւ ընտրություն
ներողություն է կատարում մեզ համար, ներողություն, բայց ես դրան ընդհանրապես համաձայն չեմ։ Իսկ ինչ վերաբերվում է օրենսդրական աշխատանքին վերադառնալուն, այս մարդիկ օրենսդրական աշխատանքը պատկերացնում են հետևյալ կերպ. Այս քարոլյային ընդունել են օրենք, եւ այդ օրենքը ընդունել են երկու ընթերցմամբ 24 ժամյա ռեժիմով, արագ, ափալ-թափալ, հետևյալ բովանդակությամբ։ Իրենք պետական ոչ առևտրային կազմակերպություններում ղեկավար պաշտոնների զբաղեցնելու հնարավորության ցենզը իջեցրել են, մասնագիտականից դարձնելով համընդհանուր, այսինքն աշխատանքային ստաժ, մասնագիտական աշխատանքային ստաժի պահանջները, բաղադրատարերը վերացրել են, որպեսզի կարողանան իրենց մարդկանց նշանակել պաշտոնները, իրենց համար օրենսդրությունը եւ օրենքը, իրավական դաշտը, այն խոչընդոտների վերացման հնարավորությունը, որը իրենց ցանկությունների կատարմանը պիտի նպաստի։ Այդ նույն օրենքի նախագծի երկրորդ հոդվածով էլ գրել են, որ այլևս այն գույքը, որը ամրացված է պոակներին, կարող է վարձակալության հանձնվել, ոչ թե կառավարության որոշմամբ, այսինքն իջեցնում են լիցենզը, այլ կառավարության որոշմամբ սահմանված կարգով, այսինքն լինելու համընդհանուր մի կարգ, եւ իրենք իրենցով այլևս նույնիսկ չեն բարձրացնում կառավարության մակարդակին, իրենք իրենցով որոշելու են, թե որ գույքը ինչ կարգի և ինչ պայմաններում հանձնեն ուղակի տիրապետման։ Սա ի՞նչ է խոսում։ Գնանք այս մարդկանց հետ, այս իրավական եւ օրինական դաշտում աշխատենք, ասենք դուք շատ կարեւոր օրենք եք բերել, որ ուզում եք ձեր հետ քայլացներին, ձեզ ծանոթներին, ձեր այնուն, որ դուք ընտրությունների ժամանակ պարբերաբար պաշտոններ եք խոստացել, ու հիմա ձեզ իրենք խեղդում են, ասում են՝ «Բերեք մեզ, դրեք այդ պաշտոնին», բերել եք օրենք եք փոխում հանուն նրա, որ կարողանան ղեկավար պաշտոններ կամ պաշտոնների նշանակվել։ Ընդ որում պաշտոններն էլ, հա, բավական ստացվում է, որ կադրերը քիչ են եւ անընդհատ նույն մարդ թե այստեղից հանվում են, մյուստեղ են դրվում, երեք հատնի դարձավ, որ շրջակա միջավայրի նախարարը փոխվեց, ՊՎԾ-ի պետ նշանակվեց, իսկ խորհրդական Սիմիձյանը նախարար, այսինքն նույն մարդիկ անընդհատ տեղափոխություններ են տեղի ունենում, ինչի մասին է սա նկարը։ Այո, որովհետև գիտեք, կազմակերպված հանցավոր խմբակի մոտ միշտ այդպես է, կազմակերպված հանցավոր խմբակի անդամները խիստ սահմանափակ են, բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն մասնագիտական եւ մարդկային որակներ ու արժանապատվություն, իրենց հանցակցել չեն ցանկանում, հետեւաբար այս մասով առաջանում է կադրային սով։ Երկրորդ հատվածը, քանի որ իրենք կազմակերպված հանցավոր խմբակ են, խնդիր ունեն միմյանց պահպանելու եւ երկարատևությունն ապահովելու այդ հանցակցության կատարման։ Այդ իսկ պատճառով իրենք պիտի պարզապես իրենց միջից, նորից եմ կրկնում, առանց մասնագիտական արժանապատվություն ունեցող ինչ-որ որակների, հայրենիքի մասին խոսելու, այս հայրենիքի նկատմամբ որևէ գաղափար ունենալու, ինչ-որ նշանակեն մարդկանց, ովքեր կլինեն հերթական կամակատարները, ովքեր մեկին շանտաժի լեզվով, մեկին փողի լեզվով կկարողանան կառավարել։ Սա է կատարվում, սա է ամեն ինչ կատարվում է հիմա Հայաստանի Հանրապետությունում։ Պետական կառավարման համակարգը ինստիտուցիոնալ առումով գոյություն չունի, դա մի խմբակի ձեռքում պահվող այլևս կառավարվող համակարգ է իրենց կողմից, որը միտված է բացառապես ապահովելու իրենց իշխանության մնալը։ Նույն շանտաժի եւ ճնշումների համատեքստում եք դիտարկում այն, որ ձեր խմբակցությունից, հա, մեկ պատգամավոր հայտարարեց խմբակցությունից դուրս գալու մասին, խոսքը Իշխան Զաքարյանի մասին է։ Իշխան Զաքարյանի մասին կհարցնեք Իշխան Զաքարյանին, որովհետեւ հայտարարությունն արել է ինքը, իսկ ինչ վերաբերվում է ճնշումների մասով, ես մեկ անգամ չեմ նշել, որ անհայրենիքների դեմ պայքարը հեշտ չի լինելու։ Իրենք ոչինչի առաջ կանգ չեն առնելու եւ մտածել, որ գիտեք ինչ, հնարավոր է միայն 2-3 հայտարարությամբ այդ պայքարը սահմանափակել եւ դուրս գալ ինչ որ նորմալ շփումների։ Դա իհարկե ոչ։ Հիմա Հայաստանում ընդհանում է ոչ թե ներքաղաքական պայքար, ոչ թե ներկուսակցական պայքար, ընդհանում է պայքար թուրքի ստրուկների դեմ։ Եվ եթե դու պատրաստ ես պայքարելու, դու պատրաստ ես այո ունենալու կորուստներ, այո դու պատրաստ ես գնալու որոշակի զոհողությունների, ուրեմն քո պայքարը արդար է եւ այն վստահ են, որ պսակվելու է հաջողությամբ։ Մնացած բոլոր դեպքերի բացատրությունները խնդրում իրենցից։ Իսկ ինչ-որ չան, ամեն դեպքում այդ պայքարի բեռը գոնե ձեր խմբակցությունում, այսպես ասած, հիմնականում ստանձնել են 3-4 պատգամավոր, հա, առավելագույնը, արդյոք կա այդ միասնական պայքարը եւ տեսնում եք աջակցությունը նաեւ ամբողջ խմբակցության, թե հիմնական բեռը 3 պատգամավորների վրա է, այսպես ասած, դրված։ Չեմ համաձայնվի ձեզ հետ, որովհետեւ խմբակցության աշխատանքը շատ ավելին է, քան միայն ազգային ժողովում երևացող հատվածը։ Այո, խմբակցությունը
միասնական է, այո խմբակցությունում չկան տարաձայնություններ Նիկոլի պահվածքի, Նիկոլի ով լինելու, մեր երկրում կատարվող իրադարձությունների հետ կապված, եւ դա ամենակարևորն է։ Պայքարի միջոց որպես Հայաստան Դաշինքը ընդունեց այն, որ միջազգային, հա, կառույցներին, պատվիրակությունների կազմից որոշեցին, այսպես ասած, կասեցնել իրենց մասնակցությունը։ Սա արդյոք լավագույն ճանապարհն է առհասարակ հանդիմության խորհրդանական։ Գիտեք, յուրաքանչյուր պայքարի ձև ունի իր գործիքակազմը։ Այդ գործիքակազմի մեջ մի տարբերակը կարող է որոշների համար լինել ընդունելի, որոշների համար ոչ։ Ինչ վերաբերում է մեր գործընկերների ընդունած որոշմանը, ես կարող եմ ասել, որ նույն պատիվ ունեմ խմբակցությունը, այսպես ասած, տուրերին, որոնք ընդհանրապես ունեն տուրիստական նշանակություն, մինչ այս պահը չի մասնակցել։ Եվ դուք արդեն տեսել եք, չէ՞, ինձ թվում է ազգային ժողովի կայքը բացառապես հիմա ծառայում է որպես պրոպոգանդայի միջոց, եւ փառք Աստծո, այնտեղ հնարավորություն կա տեսնել միայն իշխանական շրջանակների վոյաժները, թե ով որտեղ գնաց, որտեղ իր հանգիստը հինգօրյա կազմակերպեց պետբյուջեի ազգային ժողովի օրապահիկների հաշվին։ Մենք սրան չենք մասնակցելու։ Այսինքն, եթե ազգային ժողովի նախագահի աթոռի նստած անձնավորությունը շաբաթվա այս գլխից Հայաստանում չի եւ այն գլխից Հայաստանում չի, փորձում ենք պաշտոնական լրահոսը, թե ինձ իսկ մատուցած պաշտոնական լրահոսից հասկանալ, խոսել է գերիների մասին, խոսել է այդ խոշտանգումների մասին, խոսել է Հայաստանի հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ իրականացող ոտնձգությունների մասին, թե էլի գնացել իր վարչապետի նման ինչ-որ ադրբեջանական տեղանունների մասին մի քանի հայտարարություն է արել, ադրբեջանական տեղանուններ օգտագործելով եւ հետ եկել։ Մենք դրան չենք պատրաստվում մասնակցել, իսկ որտեղ կա Հայաստանի շահը եւ որտեղ պիտի պաշտպանվի Հայաստանի շահը, մենք վստահաբար ենտեղ լինելու։ Իդեպ այսօրերին Նիկոլ Փաշինյանը հերահար մասնակցում է հանուն ժողովրդավարության կոնֆերանսին, Միացյալ Նահանգների կազմակերպած։ Ինչ աղեր Սոնի ժողովրդավարության հետ այսօրվա Հայաստանը, երբ տեսնում ենք, որ մարդիկ ընդամենը քաղաքական հայտարարությունների համար հետապնդումների են ենթարկվում, հայհոյանքը ապաքրականացնելու մասին օրինագիծը մերժվում է, ինչը Եվրամիության պահանջներ ժամանակին, այս ամենը ինչ կապ ունի ժողովրդավարության հետ։ Էլ չասեմ, որ երեք սահմանադրական դատարանը որոշում ընդունեց, որ անօրինական էր պարզվում պատգամավորների կալանավորումը, որոնք մինչ այժմ դեռ գտնվում են կալանավորման տակ։ Ժողովրդավարության հաջորդ աստիճանին անցնելու գաղափարը նույնքան մեծ սուտ էր, որքան արագաչափերը հանելու Նիկոլ Փաշինյանի խոստումը։ Դրանք համարժեք ստեր են, որովհետև երկուսն էլ օգտագործվել են մեր հանրության էմոցիաները կարճաժամկետ բթացնելու համար։ Այլևս բթացնել չի հաջողվում, եւ մենք բոլորս պիտի ֆիքսենք, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս խմբակային հանցագործությունները դարձել են Նիկոլ Փաշինյանի պահպանության միակ երաշխիքը։ Մենք դրա դեմ ոչ ժողովրդավարական մեթոդներով պայքարելու հնարավորություն ուղղակի չունենք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ բռնազավթելով այլևս հարց է առաջանում, ինչպես կարող է ժողովրդավարության մասին խոսող անձնավորության աշխատակազմում լինել մեկը, ով քննիչների փոխարեն գրում է մեղադրական եզրակացություններ եւ ուղարկում դատարան։ Յուրաքանչյուր ժողովրդավարության գոնե ձգտող մարդ, ով դավանում է այդ արժեհամակարգը, նվազագույնը պիտի աշխատանքից ազատման դիմումների մի ամբողջ շարք հետևեր։ Դրանից հետո, երբ գլխավոր դատախազը սահմանադրական դատարանի որոշում ուղղակի չի կատարում, մի հատ էլ փորձում է վերաքննության ու վճռաբեկության կարգով այլ գործի շրջանակներում բողոքարկել, այս ինչի մասին է խոսքը։ Հնարավորություն են ստեղծում պարզապես չկատարելու այն նույնիսկ իրավական հրամայականները, որոնք դրված են մեր պետության ու պետականության առաջ։ Մենք ունենք ստանդարտ միջազգային պարտավորություններ, դրանցից ո՞ր մեկն է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Խաղ հավաքների ընթացքում հավաքի մասնակիցներից 20 անգամ ավել ոստիկանական ուժեր են կենտրոնանում։ Սա միգուցե տպավորություն են ուզում ստեղծել, որ խաղ հավաքի մասնակիցների կամ հանրության անվտանգության ապահովման համար, իհարկե ոչ, սա ուղղակի ճնշում է, սա ուղղակի ակնհայտ եւ ցուցադրական ճնշում է առայն, որ յուրաքանչյուրիդ հետևից գալու հնարավորություն կա, որ այնքան ոստիկանական ուժեր կան, որ ինչքան էլ դուք հավաքվեք, 10 անգամ ավել մենք բերելու ենք այդտեղ կանգնացնենք։ Այն պայմաններում, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմաններն էս պահի դրության մի չոր միտեղ պիտի հովիվ լինի, աղոթենք, որ հովիվ ենտեղ կանգնած լինի, որ հասկանանք ադրբեջանցիները ինչպես են քայլելով եկել հայկական մարզային կենտրոններ։ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է դեկտեմբերի 15-ին գնալ Բրյուսել բանակցությունների, ինչ ենք անելու, հա, աղոթելու ենք, որ այս անգամ գոնե որևէ բան չզիջի, թե այլ
գործիքակազմ կա եւ ինչ կարելի ընդհանրապես ակնկալել այդ հանդիպումից։ Կարծում եմ աղոթել, որպեսզի Նիկոլը ոչինչ չզիջի, այլևս անիմաստ է, որովհետեւ այն բանավոր պայմանավորվածությունները, որոնք աղետաբեր են եղել Հայաստանի համար, ամբողջությամբ բացահայտված չեն։ Ես վստահ չեմ, որ այն ինչ ինքը խոստացել է Ալիևին տվել է, որտեվ այդ մարդը իր իշխանության համար պատրաստ է ամեն ինչի, որտեվ այդ մարդը երբ որ կանգնում հայտարարում է, որ մեր Շուշին դժբախտ ու դժգույն էր, այսինքն կորցնելուց հետո իր համար արդարացումը ցանկացած մակարդակի եւ ցանկացած հարթության վրա պատրաստ է գտնել, ուղղակիորեն ստում է բանակցային թողնված ժառանգության մասին, ուղղակի ստում է հիմա Սև լճում իշխանասարուն կատարվող գործողությունների մասին, այս անձնավորության հետ կապված ընդհանրապես եւ աղոթքի զուգակցման մասով կարծում եմ ոչինչ անելու կարիք ուղղակի չկա։ Բրյուսելից ակնկալել են ինչ տեղի ունեցավ օրինակ Սոչիում, այսինքն համակերպել է սպահի դրությամբ, որ Հայաստանի Հանրապետությունը չունի այնտեղ ղեկավար, կամ սրա արձանագրումները իրականացնելով ոչ թե համակերպել, այլ պայքարել բոլոր հնարավոր ձևերով, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին այս պահի դրությամբ չի կարող ապահովել երկրի անվտանգությունը, եւ իր վրա այդ պարտականությունը ուղղակիորեն դրված էլ չէ, որտեւ յուրաքանչյուր անգամ, երբ մենք լսում ենք, այ 3 միլիոն վարչապետ կա եւ մեզ թվում է, որ դա ժողովրդավարության դրսևորում է, ոչ, դա պատասխանատվության վերացականացման գործընթաց է։ Երբ որ ինքը ասում էր 3 միլիոն վարչապետ, ինքը փաստորեն նկատի ուներ, որ 3 միլիոն գլխավոր հրամանատար կա, այսինքն որ ինքը կարող է իր պարտականությունները չկատարել եւ այն 2 միլիոն 900 000-ը կկատարեն այդ պարտավորություններն ու պարտականությունները։ Եվ սրա արձանագրումները, այս հետևողականությունը, որ Հայաստանի Հանրապետությունը չունի ուղղակի ներկայացիչ բոլոր բանակցային գործընթացներում, Սոչին, Բրյուսելը, 3+3-ը, Մինսկի խմբի համանախագահները, մեր ռազմավարական դաշնակիցների հետ հանդիպումները, մեր թշնամիների հետ հանդիպումների ժամանակ Հայաստանը այնտեղ ներկայացուցիչ չունի, եւ այս ելակետից ելնելով մենք պիտի հասկանանք, որ սրա կայացրած, ընդունած, խոստացած, ցանկացած որոշում Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրության տեսանկյունից լեգիտիմություն չունի։ Ինչ ենք անելու, Տիկին Մկրտչյան, հա, հիմա բոլորը համախմբման կոչեր են անում, բայց հենց փորձվում է ինչ որ համախմբման, այսպես ասած, ձևաչափ ուրվագծվել, պարզվում է, որ այնտեղ բոլորը բոլորի հետ խնդիրներ ունեն, հա, մեկը նախկիններ ինչի ուզում տեսնել այնտեղ, մյուսը այդ ընդդիմությանն է ինչ որ պրոյեկտ համարում եւ այլն, ու ստացվում է, որ ընդդիմությունը դեռ իրար մեջ խնդիրներ ունի։ Գիտեք, հանրապետական կուսակցության բազմաթիվ հայտարարությունների մեջ ձեր ասած ինչ անելու բանաձևումը իմ խորին համոզմամբ տրված է։ Չզգտել իշխանության եւ չմտածել ապագա իշխանության ձևավորման մասին։ Պետք է զգտել սրանց հերացնել, դավաճաններին հերացնել, եւ դրանից հետո կարողանալ ոտքի կանգնեցնել մեր պետությունն ու պետականությունը։ Մի անգամ արդեն մերժելու օրակարգով ժողովուրդը ոտքի կանգնել էր, հա, Սերսարքսյանին մերժում, եւ արդյունքում ունեցանք պատերազմ, զոհեր եւ այլն։ Ես ձեզ հետ չեմ համաձայնվի, որովհետեւ դուք ինձ ինչքան էլ փորձեք համոզել, ես ձեզ փաստակազմով կարող եմ շատ երկար համոզել, որ 2018 թվականը ժողովրդական շարժում չի եղել։ 2018 թվականը եղել է ուղղորդված շարժում, եղել է դրսի ուժերի թողությամբ, թույլտվությամբ շարժում, որովհետև Սերժ Սարգսյանը որպես հայկական երկու պետականություն պահող ղեկավար, որպես հայկական շահը առանց որևէ նահանջի առաջ տանող մարդ, որևէ մեկին պետք չէր։ Ինչ վերաբերում է ներսին, ներսում կատարվողի մասին, այն կազմակերպված ակցիաները, որոնք չեն կրել ինքնաբուխ բնույթ, երբ որ մարդկանց խոստանում էին, որ եթե ձեր մեքենան վնասվի, ձեր մեքենան անվճար կվերանորոգեն, երբ որ մարդկանց կոնկրետ քրեա օլիգարխներ աշխատանքի այցելելու փոխարեն կազմակերպում էին իրենց ժամանումը Հանրապետության հրապարակ։ Եվ էլի շատ ու շատ մանրամասներ, որոնց մասին ես սիրով ու ժամերով կարող եմ խոսել, որտեղ իմ խորին համոզմամբ, այո, պետք է հետ գնալ եւ 2018 թվականին պարզել, թե այդ ինչ դավադրություններ պետության դեմ։ Իսկ Սերժ Սարգսյանը որպես այդ պետականության պահպանող եւ որպես այդ պետականության սիմվոլ, իհարկե իր դեմ պիտի մերժում լիներ։ Տիկին Մկրտչյան, այս օրերին ընդդիմության հա դիրքերից հանդես եկող մի շարք անձիկ, նրանք են, ովքեր 2018-ին սատարում էին Նիկոլ Փաշինյանի եւ աջակցում, եւ հիմա նաեւ այս դիսկուրսը կա, հա, ի վերջո այս մարդիկ անկեղծ են, թե անկեղծ չեն, մեղսակից են, թե մեղսակից չեն։ 2018-ին միայն 55 պատգամավոր էր կարծես թե դեմ Նիկոլ Փաշինյանին, եւ ընդհանրապես բարձրաձայնողներ, անգամ սոցցանցերում շատ քիչ էին։ Արդյոք այս մարդկանց պետք է վստահել եւ իրենց հետ միասին պայքարելու ճանապարհ կա, թե ոչ։
Գիտեք, դուք շատ ճիշտ նշեցիք, 2018 թվականին, այո, ընդդիմադիր լինելը մոդայիկ չէր, եւ 2018 թվականին բացառապես հանրապետական падգամավորներ են եւ հանրապետական կուսակցության անդամներն էին, որ ընդդիմանում էին այդ ստին ու կեղծիքին, այդ գեներացված ատելությանը, որը իրականում շատ դժվար էր։ Եվ ես կարող եմ ասել, որ փառք ու պատիվ բոլոր են մարդկանց, ովքեր 18 թվականին ցանկացած տեսակի ստոր ճնշման առաջ չնահանջեցին եւ կարողացան իրենց գաղափարների մեջ մնալ հաստատակամ։ Բայց նույն հանրապետական կուսակցության վարքագծից եւ այսօրվա պահվածքից ես կարծում եմ, որ մեր հայրենակիցները շատ հստակ պիտի տեսնեն, որ մենք այդ մենաշնորային ցանկությունները, մենաշնորային վարքագիծը ընդհանրապես չենք դրսևորում, որտեղ մեզ համար հիմա կա առաջնահերթություն։ Մենք պիտի մեր պետականությունը փրկենք։ Երբ որ 18 թվականին հանրապետական կուսակցության падգամավորները ազգային ժողովի ամբիոնից խոսում էին նրա մասին, որ Սահակա Ղարաբաղյան շարժում է, երբ որ ասում էին, որ դու գլխավոր հրամանատար չես կարող լինել, հարցեր էին ուղում իրեն, որպես նույնիսկ հարցեր էին հնչում, թե ինչ ես անելու պատերազմի ժամանակ, եթե պատերազմ լինի, ինչ ես անելու դու Ալիևի հետ բանակցությունների ժամանակ, ինչպես ես դու դա պատկերացնում, արդյոք կա Արցախի ճանաչման խնդիրը դրված է քո իշխանավարման օրոք, թե ոչ։ Այս հարցերին որևէ մեկը չէր լսում։ Եվ այդ նույն հրապարակում իրենց կազմակերպված խմբակների ղեկավարները կազմակերպում էին, որ ոչ թե մարդիկ լսեն այնտեղ իր կատարվող հարց ու պատասխանի բովանդակությունը, այլ ինչ որ հայոյանքների ակցիաներ էին կազմակերպում, այսպես ասած, որպեսզի մարդիկ այդտեղ էլ մարդիկ հանկարծ չսթափվեն։ Եվ սա իհարկե մոռանալ չի կարելի, բայց հիմա կա այլ առաջնահերթություն։ Մեր պետականությունը կորցնելու վտանգի առաջ ենք կանգնած։ Եվ այս մարդկանց, ովքեր մեզ բերել հասցրել են այս օրվան, հիմա փորձել հետ գնալ ու հասկանալ, թե ով ինչ դրդապատճառներով դուրս եկավ հանրապետության հրապարակ, կարծում եմ վաղ է։ Պետք է մենք ուղղակի հասկանանք, թե իրականում հայրենիք ունեցող մարդկանց գաղափարները որտեղ են սկսվում եւ որտեղ է իրենց համար այդ հատման գիծը, որ Նիկոլն իրենց համար այլևս ընդունելի չէ։ Եվ այդ հատման գծից մենք սկսենք պայքարը մեր հայրենիքի համար։ Այդ գաղափարական նորակարգում առաջնահերթություն էր մեզ համար Արցախյան հիմնախնդիրը եւ հայոց ցեղասպանության ճանաչման հարցը։ Այս մեկ շաբաթվա ընթացքում առնվազն պարզվեց, որ Արցախյան հիմնախնդիրը որևէ փաստաթղթում, այսպես ասած, չի արծարծվում, իսկ ցեղասպանության հետ կապված հարցը, ԱԳՆ-ի, հա, վերջին հայտարարությունը ցեղասպանության միջազգային օրվա հետ կապված, փաստվեց, որ այնտեղ եւս, հա, ոչ Թուրքիա կար, ոչ ճանաչում կար։ Կարող ենք ասել, որ փաստացի մենք այս երկու կարևոր հարցերից այլևս հեռու ենք եւ սա իշխանության օրակարգում չէ։ Ինչու միայն ԱԳՆ-ը, իսկ Նիկոլի Ասուլիսի կարմիր թելը ի՞նչն էր, ինքը ուզում էր գնալ թուրքերին հարցներ, իրենք մեզ ուզում են ցեղասպանել, թե չէ։ Այսինքն մարդը, ով որ 1 տարի առաջ ականատես է եղել, թե ինչպես են Հադրութում, Շուշիում, ուղղակի մորթում մեր հայրենակիցներին, ինքը ամեն օր տեսնում է, թե ինչպես են ադրբեջանցիները իրենց TikTok-ներում տարածում մեր քաղաքացիների խոշտանգման կադրերը, ինչպես են դառնում ազգային հերոսներ հային սպանելու առավել դաժան եղանակ ընտրելու դեպքում, այս անձնավորությունը որոշել է գնա հարցնի, թե մեզ ուզում են այս մարդիկ ցեղասպանել, թե չէ։ Իսկ սա ի՞նչ է, եթե ոչ էլի մեր բնազդային ինքնապաշտպանության բթացում։ Ես կարծում եմ, նորից եմ գտնում, այս մարդկանց ամենա անողոք թշնամին հետևողականությունն է, որտեղ եթե դու մտնում ես սրանց կեղտ իրականության մեջ, այդ իրանց ֆեյքային քրեա օլիգարխիկ իրականության մեջ, ուրեմն դու ուղղակի մոռանում ես պետության գաղափարի մասին, դու մոռանում ես, որ հենց այս պահին քո քաղաքացիներին առևանգում են սահմանից, որ հիմա Արցախի անորոշության ու ներողություն վարիս համար անտերության մեղավորը մի մարդ է, եւ այդ մարդը, երբ որ նստած ուզում ասում, եկեք քննարկենք, ի՞նչ քննարկենք, Արցախը անտեր թողելուց առաջ եկել նստել քննարկել ես, երբ որ բանակի համալրումը դադարեցրել ես, եկել նստել քննարկել ես, երբ որ անպետք սուեր է իր առնում, եկել նստել քննարկել ես, ու հիմա ինչ որ իր պաշտպանության նախարարներին ա կալանավորում, բանակում վախեցնում ա, չգիտեմ, 500 հատ սպակա ձերբակալված, ես ինչ որ թվեր է ասում անհասկանալի, 2000-ից ավելի քրեական գործ, ու՞մ է պետք, եթե ամենամեծ հանցագործը այս պահին նստած է վարչապետի աթոռին։ Ինքը հարց է տալիս, հա, դուք դեմ եք ճանապարհների ապաշրջափակմանը, թե ոչ, իվերջո սահմանագծում եւ սահմանազատում իրականացվելու է, թե ոչ։ Հերթական սուտն է Հայաստանի Հանրապետության հետ կապված, հարևանների հետ կապված որևէ
ճանապարհների բացման մասին խոսք չի գրում։ Այնտեղ մի ճանապարհի մասին է խոսքը։ Ինչպես Ադրբեջանը կապել Նախիջևանին։ Սա հայկական օրակարգ է, սա հայկական ճանապարհների բացման օր։ Այսինքն Հայաստանը կենտրոնից կիսելը, որպեսզի Նախիջևանն ու Ադրբեջանը կապ ունենան, որպեսզի Թուրքիան Նախիջևանն ու Ադրբեջանը կապ ունենան, դա հայ ճանապարհների բացում է եւ կոմունիկացիաների բացում։ Սա հերթական մեծ սուտն է եւ սրան հավատալ պետք չէ։ Որն է լինելու հայկական օրակարգը ի վերջո, հա, եթե անգամ Նիկոլ Փաշինյանին հերացնենք, ինչպես ենք մենք վարվելու արդեն իսկ ստեղծված իրավիճակը։ Քանի կա այդ հարցը, եթե անգամ, ուրեմն այստեղ ամեն ինչ պետք է դադարեցնել։ Պետք է Նիկոլ Փաշինյանը չլինի, Նիկոլ Փաշինյանի չլինելուց հետո մենք պիտի վստահ լինենք, որ մենք չունենք ներքին թշնամի։ Մենք պիտի վստահ լինենք, որ երբ որ ձեր ասածին գնում են Բրյուսել, Սոչի կամ այլտեղ հանդիպման, մենք ունենք հայկական շահը պահպանողներ եւ պաշտպանողներ։ Եւ այդ մարտիկ հետ գալով հայրենիք չեն փորձ ու իրենց առաջ նպատակադրում դնել ուղակի մեզ խաբելու, այլ փորձելու են այստեղ հզորացնել բանակը, դրսում հզորացնել դիվանագիտությունը եւ ներսից ամրացնել մեր հասարակությունը, որը միակ գրավականն է եղել այս 30 տարիների ազատ ու անկախ Հայաստանի ու Արցախի։ Մյուս շաբաթ սպասում է հանրապետական կուսակցության համագումարը, ինչ կարող ենք ակնկալել այս համագումարից եւ արդյոք այնտեղ կհնչեն այն բանաձևերը, թե ինչպես ենք դուրս գալու, հա, որն է ելքը։ Համագումարին ակնկալում ենք իհարկե Հանրապետական կուսակցության նախագահի ելույթը, որը որևէ անգամ առանց հաղորդագրությունների, առանց պայքարի համար լրացուցիչ մոտիվացիայի չի լինում ուղղակի։ Նախագահ Սերժ Սարգսյանի յուրաքանչյուր ելույթ, դա կլինի համագումարին թե առանձին տված որպես հարցազրույց կամ ուղերձ, բազմաշերտ է, բազմաբովանդակ, լի հայկական օրակարգով ուղված ներքին լսարանին, ուղված արտաքին լսարանին, եւ ես վստահ եմ, որ նախագահի այս անգամվա ելույթը ելի մեզ պայքարելու ուժ, ճանապարհ եւ կամք է տալու։ Ապագա կա թե ոչ ամեն դեպքում։ Առանց Նիկոլ ապագա կա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։